Հիմա կրթահամալիրների հետ կապված, ես ձեզ ուզում եմ մի հետաքրքիր ֆենոմենի մասին ասեմ, որը էլի սոցիալ հոգեբանության հետ ուղիղ կապ ունի։ Կրթահամալիրների նախագիծը հիշում եք ինչի հետ կապված, երբ որ մենք ունենք աշակերտների բավարար թիվ չունեցող դպրոցներ, ասենք որտեղ կան 15-20, 25 աշակերտներ, մենք ասում ենք մի հարմար տեղում դպրոց մի կրթահամալիր կառուցենք, որպեսզի, որովհետև կրթության համար միջավայրն էլ է կարևոր, չէ՞, երեխաների այդ շարժը եւ ծախ պետական ծախսի արդյունավետության մեջ չի մենակ խնդիր, այլ միջավայր, միջավայր ստեղծելու։ Հիմա օրինակ մի քանի առնվազն դեպքեր եղել են, երբ ինձ մոտենում են, ասում են, գիտեք ինչ, մեր գյուղի դպրոցը մի փակեք։ Մենք ասում ենք, բայց կներեք, մենք ձեր գյուղի դպրոցը չենք փակում, մենք ձեր գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում։ Որովհետև այդ կրթահամալիրը ենթադրենք 5 գյուղի աշակերտների, ընդ որում մեր պայմանավորվածություններն են, որ ճանապարհները նորոգելու ենք, միկրոավտոբուսներ ենք կամ ավտոբուսներ ենք ձեռք բերելու, պրոֆեսիոնալ վարորդներ ենք նշանակելու, որ գան տանեն երեխեքին առավոտ տան։ Ես էլ այդ ակսի, ասում եմ, մենք ձեր գյուղի դպրոցը չենք փակում, մենք գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում։ Եվ ասենք օրինակ հիմա Երևան քաղաքում բազմաթիվ աշակերտներ կան, որ իրենց տնից իրենց դպրոցը 20 կիլոմետր հեռու է։ Բայց այս մտածողությունն էլ մենք պետք է մարդկանց ասենք, որ բան չկա էլի տենց, որ դպրոցը պետք է տնից հեռու լինի, ասենք ենթադրենք 200 մետր, եւ չի կարող, եթե Երևանում կարող է հեռու լինել 20 կիլոմետր, ինչու գյուղում, ես իհարկե համոզված եմ, որ մենք ամեն ինչ անում ենք կիլոմետրեր նվազեցնելու համար, ասենք 20 կիլոմետրանոց տարբերակ դժվար թե ունենանք, ասենք ինչքան, մի 3 7 մաքսիմում 7-10, ընդ որում կառավարությունը միկրոավտոբուս տալու է, դա էլ առիթ ճանապարհները։ Մենք մարդկանց ես պետք է ասենք, որ ոչ մի դպրոց հանրապետությունում չի փակվում, ընդհակառակը այդ գյուղերի համար կառուցվում են նոր դպրոցներ, որտեղ լինի մարզագույք, նորմալ շենքային պայմաններ եւ այլն, եւ այսպես շարունակ։ Որտեւ այդ շատ վտանգավոր խոսույթ է, որ մեր գյուղի դպրոցը փակում են, հանրապետությունում ոչ մի գյուղի դպրոց չի փակվում, հանրապետությունում կառուցվում են նոր դպրոցներ բոլոր գյուղերի համար, բոլոր բնակավայրերի համար։ Եվ սա էլի դիտանկյունն է։ Պատկերացրեք, կան չէ երեխաներ, որ հիմա ասենք 9-րդ մասիվից գալիս են, օրինակ կենտրոն են դպրոց գնում, կամ ընդհակառակը հարավ-արևմտյան թաղամասից գնում են դպրոց նոր Նորքի Զանգված, ասենք կլինի 20 կիլոմետր, կլինի 15-20, 30 նույնիսկ կիլոմետր կլինի, եւ ճանապարհի վրա համոզված ենք, ասենք կես ժամ 40 րոպե ժամանակ են ծախսում, եւ չեն բանանում, որ վայ, ես ինչա։ Այն պայմաններում, երբ որ հաստատ համ հարավ-արևմտյան թաղամասում դպրոց կա, համ նոր Նորքում դպրոց կա, իրանց ծնողները գնում են երեխեքին իրանց ընկալմամբ, իրենց գնահատականն է, իրենք ավելի լավ կրթության հետևից են, չէ՞, գնում։ Իսկ ով ասել, որ գյուղի երեխան ավելի լավ կրթության հետևից գնալու իրավունք չունի։ Դա միայն Երևանում ապրողների մենաշնորհն է, որ իրենք կարող են 10 կիլոմետր կտրել գնալ ավելի լավ կրթության հետևից։ Ընդ որում այս դեպքում էլ մենք ասում ենք կառավարությանն այդ հոգսը, անվտանգ երեխաներին տանել եւ հետ բերել։ Համեցեք։ Վարչապետ, շատ կարևոր բան եք ասում, ընդ որում ես ասեմ, որ մեր դիտարկումները ցույց են տալիս, որ իրականում հենց այդ պատճառով է, որ մեր գյուղերից մարդիկ նաև տեղափոխվում են։ Այսինքն հենց այն պատճառով, որ իրենք մտածում են, որ իրենց երեխաները չունեն լավ կրթության հնարավորություն, ապրելով հենց իրենց տանը։ Իսկ հիմա այն, ինչ որ մենք առաջարկում ենք, նշանակում է, որ իրենք կարող են մնալ, շարունակել բնակվել իրենց տներում եւ իրենց երեխաները կունենան նույն որակի կրթությունը, ինչ որ հիմա իրենք այդ գյուղերից տեղափոխվելով մոտակա քաղաքներ, ավելի խոշոր բնակավայրերը փորձում են ապահովել։ Ու սա իրականում մի բան է, որը տեղի է ունենում, եւ կարծում եմ, որ կարիք չկա դա բացատրելու, որովհետեւ բոլորը իրենց շրջապատում տեսնում են, ինչպես են մարդիկ իրենց երեխաների դպրոցական տարիքը մոտենալուն պես ընտանիքով տեղափոխվում մոտակա բնակավայր, որպեսզի կարողանան իրենց երեխաներին իրենց պատկերացրած ավելի լավ կրթությանը հասանելի դարձնել, եւ սա այս պահին այս ծրագրի միջոցով պետությունը լուծում է, եւ ճիշտ եք ասում, այդ ուղերձը պետք է շատ ավելի հաճախ տանք, որովհետեւ
կներեք, մի օրինակ եմ ուզում պատմել, վերջերս առիթ ունեցա խոսելու մի դպրոցի ներկայացուցիչի հետ, որտեղ միջև 10 երեխա էր, կոնկրետ թիվը չեմ նշում, որպեսզի դպրոցի այդպես նույնականացման խնդիր չառաջանա, եւ այդտեղ այդ դպրոցի աշխատակիցը ինձ ասում էր, գիտեք, ասում էր, ես առաջին հերթին դա ուզում եմ մեր երեխաների համար, որովհետեւ իրենք զրկված են այն բոլոր հնարավոր նաև սոցիալականացման հնարավորություններից, որ մյուս դպրոցներում կա, ասում էր, օրինակ, այդ երեխաները երբեք դասից չեն փախնում, որովհետև ուրիշ ոչինչ չկա անելու։ Որտեղ դաս չկա, որ դաս։ Չէ, նկատի ունեմ, որ դպրոցից բացի ուրիշ որևէ տեղ չկա գնալու եւ ուրիշ որևէ զբաղմունք չկա, որը նրանց կարողանա տանել եւ այդ զարգացման հնարավորությունը տալ։ Տիկին Անդրեասյանուց։ Երեխեք սկսելու են զանգվածաբար փախնել դասից, մենք չենք խրախուսում, չէ՞, դասից փախնել։ Դասից փախնելը բնականաբար չենք խրախուսում, պան վարչապետ, հատկապես որ վերջի զանգն է եւ շուտով դասերը ավարտվում են արձակուրդը, բայց վաղը բոլորը փախնելու են, չէ՞, միաժամանակ։ Ամեն դեպքում դա էլ ուսումնական process-ի սոցիալականացման բաղադրիչ է եւ բազմաթիվ իրողություն ներ կան, որոնք այդ դպրոցներում ուղակի հնարավոր չեն, ինչքան էլ ջանք դնենք։ Շատ լավ, իմ ասածն էնա, որ մենք մարդ պետք է արձանագրենք, որ ոչ միտեղ դպրոց չի փակվում, բոլոր տեղերը կառուցվում է դպրոց, այլ բան դպրոցի տեղաբաշխման հետ կապված անցալում, դա էլ է սոցիալ հոգեբանական մի իրադրություն, որ ասում եմ, իրականում այդքան էլ օբյեկտիվ չի արտահայտում պատկերը։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, այլ դիտարկումներ կան։ Չկա, նստայդեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։